Ողջույն բոլորին։ Ինչպես գիտենք, էլեկտրական հոսանքը լիցքավորված մասինքների ուղղորդված շարժումն է։ Ամեն բանը կազմված է լինում ատոմներից, իսկ այհենց ատոմը կազմված է լինում հիդրոատոմներից, որը իր հերթին կազմված է լինում պրոտոններից, նեյտրոններից, իսկ ատոմի շուրջը պտտվում են էլեկտրոնները։ Եկեք պատկերացնենք, որ բռունցքը ատոմի միջուկն է, իսկ այս թելով գնդիկը էլեկտրոնն է։ Այսինքն թելը իր մեջ պարունակում է որևէ ուժ, որը պահում է էլեկտրոնը ատոմի միջուկի մոտ։ Եթե թելը կտրվի, ուրեմն կընկնի անիմաց վայր։ Անցնենք ատոմի միջուկին և էլեկտրոնին։ Միջուկը կազմված է պրոտոններից և նեյտրոններից։ Պրոտոնը ունի դրական լիցք, նեյտրոնը չեզոք լիցք, էլեկտրոնը բացասական լիցք, և էլեկտրոնի շնորհիվ ձգվում է դեպի պրոտոն։